Parenthes, forduin, bolorin, ովքեր հենց հիմա նայում են ինձ, հենց քեզ, որ դու հիմա նայում ես ինձ. Այսօր իմ եթերը համընկավ ապրիլի 7-ի հետ, օրը չորեքշաբթի է, 2021 թիվ, և այսօր Հայաստանում նշվում է մայրության և գեղեցկության տոնը, ես միանում եմ այդ տոնին, Եվ շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, սիրելի կանայք եւ աղջիկներ։ Ցանկանում եմ ձեզ անսահման սեր, գեղեցկություն, երջանկություն, ինչպես որ ձեր սիրտը կկամենա։ Թող ձեր սերը հարատևի ամբողջ տարին եւ երկար տարիներ։ Ոչ միայն նշվի այս միամսյակը, ինչպես ընդունված է Հայաստանում մարտի 8-ից մինչեւ ապրիլի 7, մեր միամսյակն ենք նշում։ Այլ տևի հարատև, կանայք արժանի են գնահատանքի, արժանի են մեծ սիրո, որովհետև եթե կինը չլինի, առանց կնոջ իմ կարծիքով երկրագունդը չի պտտվի, դուրս կգա իր ուղեցրից, կանայք էլ արշալույսն ու վերջալույսը, առանց կնոջ կեսորը կլիներ անուրախ, Եվ կանայք են տալիս կյանքին ռիթմ և գեղեցիկ պտույտ։ Սիրելի կանայք և աղջիկներ, պահպանեք ձեր գեղեցկությունը։ Կարդացեք, ինքնակրթվեք, զարգացեք, հետաքրքիր դարձեք, ձեր օրը լցրեք հաճելի անակնկալներով, որովհետև տղամարդկանց դուր չի գալիս լալկան կանայք, դժգոհող, փնփնթան կանայք։ Ուրեմն սիրելի աղջիկներ եւ կանայք ես ուզում եմ ձեզ մի փոքրիկ բանաստեղծություն նվիրել Մետաքսեից մի գուրգուրանք սրտի մի խոսք կաթոգին տափուկ մի հույս քնքուշ մի բար սիրածից աշխարի մեջ երջանիկ ես կրկնակի օ դու սիրող մի հայացքով ապրող կին ահա սա է կնոջ կառուցվածքը Ահա կինը, որը հոգով է սիրում, ահա կինը, որին պետք է միայն քնքուշ խոսքեր, որին պետք է միայն սիրել, սիրել ու սիրել, պետք չէ կնոջը հասկանա, կինը շատ բարդ էակ է, այո, այո, կանանց պետք չէ հասկանալ հարգելի տղամարդիկ, եթե դուք հիմա նաև ինձ լսում եք, միայն սիրել, Եվ դու կստանաք կյանքից այն ամենը, ինչ դուք եք ուզում ստանալ։ Սիրելի կանայք, ազատության տենչացողներ, եղեք միշտ այդպիսին, որովհետև ազատությունը կնոջ գրավականն է, եթե կինը դառնում է առարկա տղամարդու համար, այլապես այդ կինը հետաքրքիր չէ տղամարդու համար։ Ուրեմն, ինքնակրթվեք, ինքնակրթվեք, ինքնադասիրակվեք, գնացեք տարբեր դասընթացների, մասնակցեք տարբեր առիթների, շփվեք տարբեր մարդկանց հետ, իմացեք նորություններ, կարդացեք գեղարվեստական գրքեր, շատ ու շատ, ճիշտ է այսօր ինտերնետը լեցուն է ամեն ինչով, ինչ որ ձեզ հետաքրքրում է, կարող եք ստանալ ինտերնետից, բայց կարդալ գիրք սա մի ուրույն, սա մի ուրիշ աշխարհ է, Այնպես որ ես խորհուրդ կտամ, եթե դուք կհարգեք իմ խորհուրդը, կարդացեք գեղարվեստական գրքեր, կարդացեք Բալզակ, իմացեք ինչպես պետք է վարվել կնոջ հետ, ինչպիսին պիտի լինի կինը։ Մի խոսքով եղեք գեղեցիկ, բայց մնացեք բնական, պահպանեք ձեր էությունը, երբեք մի կնկճվի, որովհետև կանայք Այն մեծ դժվարությունները, որ հատկապես ստեղծված են Հայաստանում, կանայք իզորյու են դա հաղթահարելու։ Կինը տանում է ծննդավերական այն հզոր ցավը, որը ոչ ոք չի կարող տանել։ Ուրեմն, երբ Աստված ստեղծեց կնոջը, գեղեցի, քնքուշ, խելացի և կանացի, ու ամուսնացավ կինը, Տղամարդը սկսեց որոշ ժամանակ հետո բողոքել Աստծուն, թե Աստված,
Ինչու երբ ես նրա հետ ամուսնացա, նա այնքան բարի էր, այնքան քնքուշ, այնքան ցանկալի։ Իսկ հիմա նա այդպես չէ, ես գրեթե չեմ ճանաչում այդ կնոջը։ Եվ Աստված նրան պատասխանեց. Ես ստեղծել եմ կնոջը այդպիսին և տվել եմ քեզ, ինչպես որ կա։ Իսկ դու փոխեցիր, դու ստեղծեցիր ուրիշքին, ուրեմն վայլիր հենց քո ստեղծած կնոջը, դու ես նրան դարձրել այդպիսին։ Եվ տղամարդը խորհելու առիթ ունեցավ։ Եվ հիմա ես նորից դիմում եմ տղամարդկանց. Սիրեք, փայփայեք ձեր կանանց, միշտ ուշադրություն դարձրեք, փոքրիկ նվերնելով, դա էական չէ, մի փոքրիկ ծաղիկ, մի փոքրիկ անակնկալ, քնքուշ խոսքեր, ջերմություն ու գուրգուրանք, եւ ձեր կինը կլինի աշխարի ամենաերջանիկ կինը, եւ նա կերջանկացի նաեւ ձեզ։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, գրկում եմ, համբուրում եմ, շնորհավորում եմ, սիրելիներս, ես ձեզ շատ կարոտել եմ, շատ, շատ, շատ։ Այսօր ես էլ եմ նվեր ստացել, իմ սիրած ծաղիկների փունջն է, դաշտային ծաղիկներ։ Եվ այս սարքը էլեկտրական սարք է, հիմա ես կբացեմ ու կտեսնենք ինչ կա։ Տարբեր գաղապարներ են, ֆորմաների ձև կա։ Այս ձևի նմուշներ են, ձևանմուշներ են, փաստո այն այսպես պիտի փոխվեն, այստեղ սպիրալն է, տաքացվում է, կարող ենք փոխել, ենթադրենք ինչ-որ ենթադրենք, ցանկանում ենք ստանալ ուրիշ տեսակի։ Եվ այս ներքևին էլի կարող ենք փոխել ուրիշ ձևով։ Ահա, սա իրենն է։ Վեց ձևը, խմորը կդնենք այստեղ ու կպակենք, կմիացնենք էլեկտրականությանը, շատ հարմար բաներ են։ Շնորհակալություն Կարենին, որ ինձ իմ ուզած նվերն է տվել։ Այս սարքը այս պահին անկեղծ ասած անհրաժեշտություն էր ինձ համար, որովհետև ես սիրահար եմ այս գոֆրեներին, իհարկե քաղցրասեր չեմ, թխվածքասեր չեմ, բայց այս գոֆրեները մի տեսակ յուրահատուկ համ են տալիս, և հոկտեմբերից մինչև հիմա մեզ մոտ փակ են բոլոր սրճարանները, ռեստորանները, և հնարավոր չէ գնել, բնականաբար որոշեցի տանը պատրաստել ինքս, և հաջորդ եթերում ես կպատրաստեմ այդ գոֆրեն և բաղադրատոմսը կներկայացնեմ ձեզ։
Հուսով եմ ձեզ էլ դուր կգա, որովհետև յուրահատուկ համ է ստացվում։ Իսկ այսօր իմ եթերում ես որոշել էի ներկայացնել դեմքի դիմակ, միասին պատրաստ էինք դիմակ երիտասարդացման համար, բայց որ համապատասխանեց ապրիլի 7-ի օրվա հետ, մի քիչ ապրիլի 7-ի տոնայնությամբ սկսեցի, ինչև է, առավել ևս հենց այսօր, ուրեմն լրացնում է իմ առաջարկած դիմակը, քանի որ երեկոյան դուք կարող եք ավելի գեղեցիկ և ավելի երիտասարդ տեսքով ներկայանալ որևէ միջոցառման, որովհետև գիտեմ, որ այդտեղ նշվում է ապրիլի 7-ը բոլորը թեկուստներում կամ ինչ-որ ռեստորաններում։ Ուրեմն, հիմա պատրաստում ենք դիմակ։ Դիմակը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ուրեմն կրախմալ 1 թեյի գդալ, այս չափով 1 թեյի գդալ կրախմալ, ձվի սպիտակուց 5 լիմոնի մի քանի կաթիլ։ Ահա, բավական է։ Մի քանի կաթիլ։ Լավ խառնում ենք։ Մինչև միատար մասը ստացվի։ Լիմոնի անուշոտը գալիս է։ Տեսեք։ Ահա, պատրաստ է արդեն։ Ուրեմն դիմակը քսելու ենք մաքուր դեմքին, դրա համար մեկ անգամ ևս մաքրենք մեր դեմքը։ Ես օգտագործում եմ իմ սիրած Իվ Ռոշե ֆիրմայի կաթիկը սկզբում։ Սա իմ տարիքի է, ունի շատ անուշոտ և որակապես ես շատ գոհ եմ սրանից, սիրահար եմ Իվ Ռոշեի կոսմետիկային։ Կաթիկ ուրեմն դեմքին երբ որ կսում ենք, շրջանաձև ենք տարածում, ընդհանրապես կաթիկը շրջանաձև ենք կսում դեմքին։ Մենք պետք է մեր վզինել սակսենք, դրա համար վիզսել եմ մաքրում։
մազկան մազերներից չկպնի, կամ մազերը չկպնեն մեր դեմքին, ուրեմն հարմար էսպիսի մի աբադոկ կապեք։ Ես սովորաբար կսում եմ էլի բամբակի կտորի օգնությամբ, ինձ այդպես հարմար է, մարդկա այս խոզանակով է կսում, հիմա կսում ենք, նայեք։ Սա կարող են կսել ցանկացած տարիքի աղջիկներ եւ կանայք։ Իհարկե 20-ից բարձր աղջիկներ։ Ոյդեր սա կոչվում է երիտասարդեցնող, թարմացնում է դեմքը։ Մի փոքր պաուզա ենք տալիս, որպեսզի հասցնի չորանալ և երկրորդ շերտն ենք նորից սկսում, այսպես մի քանի անգամ։ Իհարկե աչքերի տակը երբեք դեմքի դիմակ չեն սկսում, դա խստի վարքելում է, բացառվում է։ Սպիտակուցը նաև սպիտակացնում է դեմքի մաշկը, իհարկե լիմոնի հյութը նպաստում է սպիտակուցի հետ, ավելի խթանում է, ավելի արագ է ստացվում այդ պրոցեսը սպիտակեցման։ Դիմակներ կարող եք օգտագործել 10 օրից շուտ չի խորտրում, նույն դիմակի մասին է խոսքը, ենթադրենք հիմա այս դիմակն ենք օգտագործում, նույնը ես կարող եմ կրկնել 10 օր հետո։ Ահա այսպես նուրբ, չեք մոռացե, չէ՞ որ պետք է պարկենք, այո, ձեր ժամանակից 10 րոպե տրամադրեք ձեզ, դուք արժանիեք դրան, հանգստացեք, կտրվեք իրականությունից։ Տաս րոպե պարկում ենք, որովհետև ցանկացած դիմակ թույլ մկանների դեպքում է շատ լավ ազդում, մեր մկանները պիտի գտնվեն հանգիստ վիճակում, հիմա արդեն սկսում է ձգել դիմակը, ինձ հետևաբար ես այլևս չեմ խոսի և լուր կպարկեմ, կվայելեմ երաժշտությունը։ Անցավ, դիմակը պարտադիր լվանում ենք, հատկապես նման դիմակը տաք ջրով, որից հետո սառը ջրով, տաք շատ տաք չէ, գոլի տաք այսպես ասած, որից հետո սառը ջրով եք լվացվում ու թեթև չորացնում եք դեմքը, որից հետո այսօր ես պիտի օգտագործեմ կոկոսի յուղ, կոկոսի յուղ եմ օգտագործում, խորդ կտամ դուքեր, շատ քիչ, ուրեմն չնչին, բավական է ձեռքիս ափի մեջ և ինքը անմիջապես հալվում է, տեսեք, և հպում ենք թույլ մեր դեմքին։ Թեթևակի շարժումներով
տարածում ենք կոկոսի յուղը։ Այսօր պիտի դուք երեկոյան շատ գեղեցիկ տեսք ունենաք, չմոռանաք։ Միշտ մերսելիս այսպես կթի ես հատվածը մերսեք, որպիսի առանձնանակիթը այս հատվածը մասաժի կարիք ես ուզում։ Ահա, մաշկը շատ հանգստացավ, շատ լավ է զգում։ Ուր է թե մեզ մոտ էլ բաց լինեին, թե ռեստորանները, թե սրճարանները, մենք էլ այսօր մի տեղ կգնայինք, բայց ավաղ, այդ հնարավոր չէ, մենք դեռևս մեկ ամիս խիստ կարանտինի տակ ենք։ Այսօրն էլ ավարտեցի ես ձեզ հետ, մինչ հաջորդ տեսություն, լավ մնացեք հարգելիներս, մնացեք միշտ գեղեցիկ, սիրելի աղջիկներ և կանայք, առայժմ, ցտեսություն։